30 է, բավականին լայն մեծաքանակ մասնակցելիություն ունենք, ի տարբերություն օրինակ 2021 թվականի համեմատ տոկոսային հարաբերակցությամբ բավականին մեծաքանակ են ընտրատեղամասեր այցելած ընտրողները, ընտրախախտումները առավոտվանից ընդհանրապես երեկվանից ֆիքսած բաժանենք երկու խմբի, տեխնիկական ընտրախախտումներ եւ արդեն բովանդակային, որոնք տեղավորվում են քրեական օրենսգրքի եւ վարչական իրավախախտումների օրենսգրքի շրջանակներում։ Տեխնիկականներից նշեմ, որ 3 բոլոր ուղիղ հեռարձակման տեղամասային կենտրոնների կապերը ստուգել ենք։ Դրանցից մի քանիսում տեխնիկական սարքերը, որով պետք է գրանցվեն ընտրողները, չեն երևում, ինչի պարտականությունը տեղամասային կենտրոնը կահավորելիս ունի։ Տեխնիկական խուտան է այն հանգամանքը, որ մի շարք տեղամասային կենտրոններ բավականին փոքր տարածքում են գտնվում, տրամադրվել են անհամաչափ փոքր սենյակներ եւ անգամ միայն կազմակերպիչներ, անդամներ ընտրական գործընթացի, հանձնաժողովի անդամներ, վստահված անձինք դիտորդ արդեն այնքան նեղվածություն է դրսևորվում, որ խաթարվում է ընտրական իրավունք ունեցողի իրականացման հնարավորությունը։ Տեխնիկական խոտան է, սրանք առավել ընդգծվածներն էին, բովանդակային խնդիրներին անդրադառնանք, առավոտվանից առավել շատ ստացված դիտորդներիցս այն խնդիրն է շրջանառվում, որ տեղամասային կենտրոններում մարդկային կուտակումներ կան դրսի հատվածում։ Ընդգծենք, որ ցանկացած տեղամասային կենտրոնի 50 մետր շարավող տարածքում շարունակական որևէ անձ իրավունք չունի գտնվելու, որովհետև ակնհայտ է, որ ֆիքսել ենք դեպքեր, լինում են ուղղորդողներ եւ կոնկրետ երկու տեղամասային կենտրոններում, խոսքը 31/70 եւ 36/69-ի մասին է, դիմացը հենց անմիջապես տեղամասային կենտրոնի քաղաքացիական պայմանագիր կուսակցության շտաբ է հայտնաբերվել, ֆիքսել են մեր դիտորդները, որ քաղաքացիները մտնում են շտաբ, այնուհետև գալիս են տեղամասային կենտրոն կամ հակառակ ընտրական իրավունքը իրացնելուց հետո մտնում են շտաբ։ Բացի այդ, կոնկրետ մարդիկ առավոտվանից այդ տեղամասային կենտրոնների միջակայքում են գտնվում, ինչի իրավունքը չունեն, եւ եթե իրենց իրազեկում են եւ ինքնակամ չեն հեռանում, հետագայում ոստիկանությունը պետք է միջամտություն ցուցաբերի, ինչը տեղի չի ունեցել, ամենայն հավանականությամբ, եթե շարունակական բնույթ կրի, մենք հանցագործության մասին հաղորդումներ կներկայացնենք այս դեպքերով։ Ունեցել ենք դեպք, երբ ընտրական հանձնաժողովը թույլատրել է քվեարկելու մի քաղաքացու, ում որդին անգործունակ է ճանաչված, իսկ մեր ընտրական օրենսգիրքը սահմանում է, որ անգործունակ ու սահմանափակ գործունակ անձի դատարանի օրինական ուժի մեջ մտած վճռով ընդհանրապես քվեարկության իրավունք չունեն ու այդ անձանց անունները քվեացուցակներում պետք է չլինեն, քաղաքացին մոտեցել է եւ ներկայացրել է տեղեկանք իր որդու կարգավիճակի մասին, պնդել է, որ պետք է քվեարկի նրա փոխարեն ու հանձնաժողովը թույլ է տվել այդ քվեարկությունը, դա եւս ընտրախախտում է։ Այս խախտումներին արձագանք եղել է։ Անկեղծ ասած ոչ, ու մենք հիմա չենք հասցնում, որովհետև արձագանքները շատ են, մի տեխնիկական շատ մտահոգիչ խախտում ահազանգ ունենք, արդեն վիճակագրորեն իմ դիտորդներին, մեր առաքելության դիտորդներին մի շարք տեղամասային կենտրոններում զանգում են ըստ հանձնաժողովի անդամների կենտրոնական ընտրական հանձնաժողովից եւ անվանական ուզում են իրենց տվյալները մեր դիտորդների, այո, դիտորդը լսում է իր անուն ազգանունը, երբ մոտենում հարցնում է ինչու եք իմ անուն ազգանունը, ինչ որ մեկին հեռախոսազրույցով փոխանցում, իրեն տեղեկացնում են, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովից զանգել, հարցրել են, թե ով է տվյալ անձը կամ տվյալ դիտորդական առաքելության ներկայացուցիչը։ Սա շատ մտահոգիչ է, թե ինչու են ուզում մարդկանց նույնականացնեն, հավանաբար ուղիղ տեսակապով են, մարդկանց ֆիքսում, որովհետև ի պատիվ մեր առաքելության ներկայացուցիչների մի շարք տեղամասային կենտրոններում մարդիկ շատ ակտիվ են, կանխարգելում են ու ֆիքսում են, հետևում են գործընթացին ընտրական եւ փորձում են արձանագրել բոլոր հնարավոր թե տեխնիկական, թե բովանդակային բնույթի խախտումները։ Իսկ ինչու են ուզում եք նշել, որ թիրախավորում են ձեր դիտորդները։ Այս պայդրությամբ ճիշտն ասած տեղեկատվությունը հավաքագրում եմ արդեն 5-ից ավելի տեղամասային կենտրոնում այդ կրկնվել է միջադեպը։ Այո, եթե շարունակվի վիճակագրությունը աճել, արդեն մտավախություն կունենանք, որ այն դիտորդական առաքելությունը կամ անձինք, ովքեր ակտիվ կերպով հետևում
գտնվում են եւ փորձում են ապահովել օրենքին հավասար իրականացումը ընտրական գործընթացի տեղամասային կենտրոնում, այո, այդ դիտորդը փաստորեն խնդրահարույց է համարում եւ փորձում են անհատականացնել։ Իսկ ինչպես է անդրադառնում ձեր աշխատանքին։ Այս պայդրությամբ որևէ կերպ անդրադարձ եւ միջամտություն չկա, միակ անդրադարձը կարող այն լինել, որ կրկին ընդգծում եմ, հարակից տարածքների հետ կապված եւ մարդիկ գնում են եւ իրազեկում են, որ կոնկրետ անձինք են կանգնած եւ վերահսկում են process-ը ընտրական, այդ անձանց հնարավորություն չի լինում այդ տեղից մեկուսացնել։ Այս պարագայում կրկին ընդգծում եմ, առաջին անգամ նախազգուշացնում են, նախազգուշացումից հետո արդեն ոստիկանությունը պետք է մեկուսացնի։ Այստեղ Իրենց չենք դիմել, ես կրկին ընդգծում եմ, եթե մոտակա 1-2 ժամվա ընթացքում շարունակական բնույթ ունեցավ այս process-ը, մենք կդիմենք հասկանալու համար, արդյոք իրանք են այդ տեղեկատվությունը ստանում մեկ, եւ երկրորդը ինչ նպատակով են հավաքագրում այդ տեղեկատվությունը, որովհետեւ յուրաքանչյուր դիտորդ մտնելով տեղամասային կենտրոն, արձանագրվում է եւ գրանցամատյանում այդ տեղեկությունը առկա կա։ Ընդհանրացած նպատակը չեն հաստատվել դիտորդների հետ, ոչ, սպառնալիքներ չի հնչել։ չէ, բարեբախտաբար դեռ ոչ այդպիսի իրավիճակի չենք առերեսվել։ Իսկ այս ընտրատեղամասում խախտումներ գրանցվել են։ Ես ինչ գտնվում էի, տեխնիկական բնույթ էին, դեպքերը արձանագրեցինք, երբ բազմաթիվ դեպքեր տասնյակներ քաղաքացիները վերցում էին քվեաթերթիկները եւ փորձում էին դուրս բերել, բայց հենց հանձնաժողովի նախագահի կողմից էլ կամ մեր ուղղորդմամբ կանխարգելվեցին, խախտում որպես արձանագրվել է, որ նույն ընտանիքի անդամները գալիս են միմյանց ուզում են աջակցել ընտրական process-ում, մեր ընտրական օրենսգիրք սահմանադրական օրենքը արգելում է նման իրավիճակը, չի կարելի նույն ընտանիքի անդամը մյուս անդամին օգնի իր ընտրական իրավունքը իրացնելու։ Եթե կարելի է երկրորդ անձին քվեախցիկ մուտքը թույլատրել, եթե տվյալ անձը ունի ֆիզիկական արատ կամ խոչընդոտող իրավիճակ, օրինակ կույր է կամ ձեռքն է կոտրվել, ֆիզիկապես հնարավորություն չունի իրականացնելու իր ընտրական իրավունքը։ Մյուս բոլոր դեպքեր ու այս դեպքերի համար որպես միջնորդով կօգնի, հրավիրվում է տեղամասից դուրս որևէ անկողմնակալ անձ, մենք օրինակ դիտորդներս վստահված անձինք, հանձնաժողովի անդամները, ներսում գտնվող ընտրողները իրավունք չունեն հանդես գալ որպես օգնող աջակցող մարդ եւ մի մարդը մեկ անգամից ավելի անգամ չի կարող տեղամասային կենտրոնում աջակցություն ցուցաբերել որևէ ընտրողի այդպիսի ֆիզիկական սահմանափակումներ ունեցել են դեպքեր արձանագրված, որ այո, ընտանիքի անդամները մոտենում են միմյանց քվեախցի եւ աջակցում են այդ գործընթացում, ինչն անթույլատրելի է։ Տիկին Մելոյան, ներողություն, գծի հետև կոչվող թաղամասում ինչ է տեղի ունեցել, ինչ է արձանագրվել այնտեղ։ Մենք շատ կարճ մնացինք այլ ահազանգի պատճառով, ձեր դիտորդներն ինչ են տեսել այնտեղ։ Քիչ առաջ այդ մասին խոսեցի, այնտեղ արձանագրել ենք, որ տեղամասային կենտրոնի ուղիղ դիմաց առկա է շտաբ, կոնկրետ իշխող ուժի քաղաքացիական պայմանագրի եւ կայուն կերպով շարունակական ընթացքով մարդիկ են կանում տեղամասային կենտրոնների դիմաց, ընտրողներին ուղղորդում են եւ ընտրողներ կան անգամ ընտրելուց առաջ եւ ընտրելուց հետո մտնում են այդ շտաբը, դա ակնհայտ ուղղորդում է, ինչը կրկին ընդգծում եմ, վարչական իրավախախտումներ վերաբերյալ օրենսգիրքը հստակ սահմանափակում է նման իրավիճակի եւ հետևանք է նախատեսում նման իրավիճակների համար։ Տիկին Մելոյան, քիչ առաջ ներսում լրագրողներին մեղադրում էին ընթացքը լուսաբանելու համար, ուզում ենք հասկանալ այնտեղ ինչ խախտում են կատարել լրագրողները, որ ուղիղ եթերում հանձնաժողովի նախագահը մի քանի անգամ ասում է՝ մի խոչընդոտեք մեր աշխատանքին։ Գրանցված են, օրինակ ABC մեդիան գրանցված է եղել, եթե գրանցված է եւ օպերատորը եւ լրագրողը, ինչ խախտում է կատարում այստեղ։ Տեսեք, իրականում ըստ կարգերի, եթե այնքան կողմնակի անձինք են ընտրական գործընթացի, այդ թվում դիտորդներ, վստահված անձինք ԶԼՄ-ներ գտնվում տեղամասային կենտրոնում, որ խաթարվում է ընտրողների իրենց ընտրական իրավունքը իրականացնելու գործընթացը, հանձնաժողովը ոչ թե բղավոցով, այլ որոշում կայացնելու իրավունք ունի հանձնաժողովի կազմով, պետք է որոշումը կայացնեն 2/3-ին եւ խանգարող մարդկանց դուրս հրավիրեն։ Այս պարագայում պետք է առաջնահերթությունը տրվեր այն լրատվամիջոցներին, ովքեր արդեն նախապես գրանցվել են եւ ֆիզիկապես ներկա են գտնվում
եւ եթե արդեն ֆիզիկական հնարավորություն չկար տեղամասում այդքան մարդու ընդունելու եւ դրա արդյունքում խաթարվում էր ընտրական իրավունքը մյուս քաղաքացիների, ուղղակի ըստ հաջորդականության ավելի ուշ գրանցված զանգվածային լրատվության միջոցներին դուրս հրավիրեին, դրսում սպասեին, մինչեւ process-ը կավարտվեր։ Շատ լավ, շնորհակալություն։ Նմանապես։ Հեսա գնում եմ, ում եմ